Այսօր ես այստեղ կանգնած եմ ոչ միայն որպես Ուժեղ Հայաստան կուսակցության անդամ, այլև առաջին հերթին որպես հայ մանկավարժ եւ հայ սպա, ով իր կյանքի ամենածանր պահին զգաց ժողովրդի անկոտրում ուժը։ Անցած 8 տարիների ընթացքում երկիրս անվերադարձ նահանջ է արձանագրել բոլոր բնագավառներում, ապաշնորհ դիվանագիտության արդյունքում 3 պատերազմ, դրախտային Արցախի ու հայկական սահմանների հանձնում, հազարավոր լուսավոր տղաների կորուստ, տասնյակ հազարավոր վիրավոր ու խեղված ճակատագրեր։ Այս բոլորը այսօրվա թույլ իշխանության ձեռքբերումներն են։ Սիրելի հայրենակիցներ, սրանք լավ քանդել գիտեն։ Ու քանի դեռ չեն հասցրել ամենը տակն ու վրա անել, մենք մեր վճռական ոչը պիտի ասենք այս թույլ իշխանությանը եւ նոր, ուժեղ, հզոր ու արժանապատիվ Հայաստան կերտենք Սամվել Կարապետյանի ղեկավարությամբ։ Այո։ Հիմա ժամանակն է փոփոխություն բերելու։ Հիմա ժամանակն է, որ մենք բոլորս բարձրացնենք մեր ձայնը հանուն մեր երկրի ապագայի, հանուն մեր երեխաների ապագայի։ Սամվել Կարապետյանն ինձ հույս է տվել։ Սամվել Կարապետյանը հույս է տվել մեզ բոլորիս։ Հիմա մենք կարող ենք իրականացնել այդ փոփոխությունը։ Կարող ենք։ Մեր երկիրը դրա կարիքն ունի, ժողովուրդ։ Ոչ մի բանից մի վախեցեք։ Եկեք համախմբվենք բոլորս հաջորդ վարչապետ Սամվել Կարապետյանի շուրջ, հանուն մեր երեխաների, հանուն Հայաստանի ապագայի։ Փոփոխություն միայն Սամվել Կարապետյանի հետ։